Հորոսկոպով ցուլ ես, դե լսի, թե որն է քո ուժեղ կողմը։ Ցլերը, լինելով հողային նշան, շատ ստաբիլ են, շատ խելացի, շատ հանգիստ եւ շատ նվիրվող։ Նրանք ընտիր ամուսիններ եւ կանայք են։ Նրանք անանցելի լավ ծնողներ են։ Նրանք միշտ ապրում են իրենց ընտանիքի եւ իրենց հարազատների եւ իրենց ընկերների համար։ Ցուլը նույնիսկ կարա իր վերջին շորը հանի տա այն մարդուն, որ դրա կարիքը ունի, եւ շատ մարդիկ նրանց բարությունը չարաշահում են։ Ցուլերը նվիրվող են, ցլերը հավատացող են, բայց ցլերին երբեք չպիտի խաբել եւ չփորձել նրանց բարությունը չարաշահել, որովհետեւ եթե ցուլը քեզանից հեռացավ, նա կհեռանա ընդմիշտ։ Նրանց իրական ուժը կայանում է նրանց բարության եւ նրանց սառը դատողության մեջ։ Ցուլը միշտ գիտի, թե ինչ է պետք անել, եւ նույնիսկ ամենածանր ու ստրեսային իրավիճակում ցուլը միշտ կգտնի ամենաճիշտ եւ ամենախելացի որոշումը։ Սիրեք ցլերին, նրանք անչափ բարի եւ նվիրվող են, եւ գնահատեք դա։